Սևան Ստարտափ Սամիտ ամենամյա ոչ ֆորմալ վրանային բիզնես ֆորումը 7-օրյա բովանդակալից քննարկումներից, արդյունավետ մենթորային հանդիպումներից եւ ակտիվ ժամանցային ծրագրերից հետո ամփոփեց իր արդյունքները։ Միջոցառմանը մասնակցում էին 150 ստարտափերներ եւ 250-ից ավելի բանախոսներ աշխարհի շուրջ 40 երկրից, այդ թվում Կանադայից, Ֆրանսիայից, Քենիայից, Նիգերիայից, Թայլանդից, ԱՄՆ-ից, Հայաստանից եւ այլ երկրներից։ Միջոցառումը 7-օրերի ընթացքում հյուրընկալել է ավելի քան 10,000 մասնակցի։ Փորձում ենք օգնել, որպեսզի ֆերմերները ավելի ուրախ լինեն, իսկ ովերը ավելի առողջ։ Երևանից Նաերան եւ Փարպի գյուղից Ալբերտ առաջին անգամ են մասնակցում հայկական ծագման վրանային հավաքին։ Ստեղծել են ստարտափ, որի շնորհիվ ֆերմերները ձեռքի մեկ հպումով կկարողանան պարզել կենթանուն վերաբերող ամբողջ ինֆորմացիան։ Հայաստանի տարածքում բոլոր մարզերում իրենց ֆերմաների հաշվառումը անում են թղթի վրա, մատյաններում։ Ոնց իմացան, կան գյուղեր, որտեղ մատյանները իրենց պապիկի ժամանակներից մինչև հիմա արդեն ունեն արխիվացրած իրենց մոտ։ Մենք փորձելու ենք դա թվայնացնենք, օգնենք, որպեսզի դա տեղափոխվի իրենց հեռախոսի մեջ։ Սևան Ստարտափ Սամիթը հարթակ է, որտեղ հանդիպում են ստարտափերները, բիզնես խորհրդատուներն ու ներդրողները, վորքշոփեր, խմբային քննարկումներ ու խարույկի շուրջ երեկոյան հավաքներ։ Տարբեր երկրների ժամանած մասնագետները ստարտափերներին օգնում են ներդրողների համար լինել ներկայանալի, հաշվի առնել յուրաքանչյուր մանրուկ, զարգացնել իրենց գաղափարներն ու դրանք վերածել բիզնես պլանին։ Այս տարի Սևան Ստարտափ Սամիթում ունեցել ենք մշակված կրթական ծրագիր գաղափարի փուլում գտնվող թիմերի եւ աճի փուլում գտնվող թիմերի համար, որոնք անցել են ինկուբացիոն եւ ակսելերացիոն ծրագրեր մեր տեղի եւ արտասահմանյան գործընկերների մասնակցությամբ։ 4 օր այդպես կրկնվեց, որից հետո արդեն մրցութային մասը սկսվեց եւ նախավերջին օրը արդեն մասնակիցները իրենց ստացած գիտելիքները կուտակելով ներկայացրեցին իրենց գաղափարները։ Աճի փուլում գտնվող 45, գաղափարի փուլում գտնվող 90-ից ավելի ստարտափերների թիմեր մրցում էին հաղթանակի համար։ Լավագույն երյակում ընդգրկվածները ստացան դրամական մրցանակներ իրենց գաղափարները կյանքի կոչելու համար, իսկ կազմակերպչական թիմի անդամներին, կամավորներից մինչև հաղորդավարներ, ի նշան երախտագիտության շնորհվեց Սևան Ստարտափ Սամիթ հերոս կրծքանշանը։ Այս տարի Սևան Ստարտափ Սամիթի շրջանակներում անցկացվել են ևս 3 միջոցառումներ. Այլընտրանքային էներգիայի եւ ձեռներեցության Սամիթը, Սևանի Վիրալի 2024-ը եւ Սևան Ագրիթեք Սամիթը։ Վերջինս նույնպես ամփոփեց իր արդյունքները, որի հաղթող ճանաչվեց Հովիվ թիմը։ 2-1 Հովիվ! Սա արդեն 15-րդ տարին է, որ ես եւ մեր թիմից որոշ հնաբնակներ, այսպես ասած, կազմակերպում ենք այս միջոցառումը։ Պլանները այն ինչ ունեինք մինչև կովիդը, այսինքն տարեկան մինչև 5 միջոցառում ունենալ աշխարհի տարբեր երկրներում, դրան հասնելն է։ Միջոցառման շրջանակում Triple S Venture-ային ֆոնդը ներդրում է կատարել Stars Hand Startup-ում, իսկ միջոցառման ընդհանուր մրցանակային ֆոնդը եւ ներդրումների թիվը գերազանցել է 100,000 ԱՄՆ դոլարը։ Սևան Ստարտափ Սամիթ 2024-ը այս տարվա երկրորդ միջոցառումն է։ Առաջինը փետրվարին էր Արաբական Միացյալ Էմիրություններում։ Կազմակերպիչների տեղեկացմամբ առաջիկայում մտադիր են անցկացնել նաեւ երրորդ միջոցառումը Հնդկաստանում կամ Կրկին Էմիրություններում։ Իսկ բեմից հավաքված այս վրանը, որը ի պահ տրվեց պահեստապետին, Սևան Ստարտափ Սամիթ 2025-ի առաջիններից է լինելու։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։